Ադրբեջանի հետ շփման գծում արտակին գործերի նախարարը լարվածության ցուցը նկատում, բայց դա չի նշանակում, թե կարելի է ցուլացնել զգոնությունը։ Անթանուր արմապ ֆարկաստը, որ իրավիճակի բարելավման միտումներին նկատվում, եւ կարծում եմ, որ իրավիճակը կբարելավվի։ Անկախ ամեն ինչից, մեր ժողովուրդը պետք է իր տոկունությունը։ Պահպանի եւ երբեք չհուսահատվի։ Առավելьевս, անտունա տրել եմ համարում վհատությունը։ Իրավիճակի կայունացման գործում ռուս խաղապահների դերը մեծ է նկատում է Դավիթ Բաբայանը։ Վերջին սադրիչ գործողությունները նաև փորձ են վարկաբեկելու ռուսական խաղապահ առակելությունը։ Պատմական պահ է, պատմական ժամանակահատված է, ապարտավոր են ամեն ինչ անել։ Մեր այս սուրբ երկիրը փրկելու։ Իսկ դրա համար պետք է ունենանք անսասան հավատք, ինչքան էլ դժվար իրավիճակ չլինի, ինչքան էլ նման պրավոկացիաներ չլինի, լավատեսություն ու միշտ պիտի պահպանենք։ Առավել եւս որ մենք այս իրավիճակում մենակ չենք։ Հասկանում եք, եթե մեն մենակ լինեինք, դա ալ խնդիր է։ Այստեղ կանգնած է ռուս խաղապարակելությունը, որը իրականացնում է իր պարտականությունը պրավոկացիաները մենք երբեք չպետք, չպետք է դիտարկենք որպես ռուս խաղապարակելության ցախողում։ Որովհետեւ դա նույնն է, ոնց որ ասենք, մի երկրում ըը ասենք համապատասխան անվտանգային համակարգ, բայց լինում են, չէ, հանցագործներ։ Արտաքին գործերի նախարարությունը Կոչիանո միջազգային հանրությանը հասցեական գնահատական տալ Արցախի նկատմամբ Ադրբեջանի սադրիչ գործողություններին, այլ ոչ թե երկու կողմերին կոչ անել հավասարության նշանով։ Այդ դիրքորոշումը պետք է լինի նաև հասցեական։ Հասկանում եք, մենք տեսանք, որ տարբեր կազմակերպություններ, տարբեր կառույցներ հայտարություններով հանդես են եկել։ Մենք ողջունում եք ցանկացած հայտարություն, իսկապես, որովհետև այնտեղ նշված է որ պետք է խաղաղություն լինի, քայնություն լինի, կոչե արվում, բայց երբ որ նա հասարակական չեն, այսա շատ մեծ խնդիր է, որովհետև չի կարելի հավասարության նշան դնել։ Ագրեսորի Եվ ագրեսիան ثارควացի միջև։ Բաբայանը փակագծեր Բա է ծացում, երբ միջազգային գազմագերությունների կոչերը հասցեական չեն, Ադրբեջանը դառնալու է ցեփական ագրեսիվ գործողությունների արդարացում, շտապելով ապատեղեկատվության մոլորեցնել միջազգային հանրությանը։ Նարեք Սահակյան արտավազ Գրիգորյան օրնորատվական